Ողջույն բոլորին, ձեզ հետ Անտեմն է, սա առաջի վիդեո բլոգն է, մենք քայլում ենք գարաժ, որպեսզի վերցնենք մեքենան, այսօր նպատակ ունենք անցնելու 200 կմ/ժ արագությունը, չգիտեմ ինչքանով կստացվի, վախենալու շատ ռիսկային, բայց եթե որոշել ենք, որ պետք է անենք։ Այսօր այս մեքենայով ենք փորձելու անցնենք 200 արագությունը, մի երկու բառով բացատրեմ BMW E60 2009 թիվ 2.8 մոտոր 234 C, բայց նախքան 200-ն անցնելը պետք է ստուգենք ավտոյի սարքինությունը, պետք է առաջին հերթին մտածենք մեր անվտանգության մասին, մենք հիմա կստուգենք ավտոյի անտիֆրիզի եւ յուղի քանակը, այնուհետև կգնանք ստուգելու անվադողերի ճնշում, ճիշտ անվադողերները նոր են փոխվել, ինչպես եւ կալոտկեքը, բայց եւս մեկ անգամ կգնանք ստուգելու։ Ստուգում ենք անտիֆրիզի քանակը, պապլովկը բարձր է կայանում, դա նշանակում է, որ անտիֆրիզը պակաս չէ։ Հիմա կգնանք ստուգենք յուղի քանակը, նոր կշարժվենք։ Առաջին անգամ փորձ տանք քշենք մինչև 170 արագություն, ստուգելով, որ ամեն ինչ անվտանգ է, ավտոն սարքին վիճակում է, նոր այնուհետև փորձենք անցնել 200 արագությունը։ Հիմա կստուգենք յուղի քանակը։ Յուղը ցույց տալիս որ մաքսիմումի վրա է, դա նշանակում է, որ ամեն ինչ նորմալ է։ Մենք հիմա կգնանք ստուգելու անվադողերի ճնշումը, կլցնենք բենզին եւ կատարենք առաջի փորձարկումը մինչեւ 170 արագություն։ Ստուգեցինք 4 անվադողերի ճնշումը, 4-ն էլ հավասար ճնշման տակ էին, այնուհետև գնացինք լցրեցինք բենզին, հիմա գնալու ենք առաջի փորձնականը քշենք մինչև 170 արագություն, եթե ամեն ինչ նորմալ անցավ, նոր կփորձենք անցնել 200 արագությունը։ Փորձարկումը անցավ նորմալ, քշեցինք մինչև 178 կմ/ժ արագություն, ավտոմեքենան ոչ մի խնդիր չի տվել։ Հիմա կփորձենք անցնել 200-ը։ Մի քիչ վախենալու է, բայց պետք է անենք։
Անցանք երկու արարողությունը, վախենալու էր, բայց արեցինք դա, չգիտեմ վիդեոյից երևում է թե չէ, բայց ամբողջովին քրտնել եմ։ Եթե դուր եկա վիդեոն, անպայման խնդրում եմ լայքեք վիդեոն եւ գրանցվեք էջի վրա։ Մինչ նոր հանդիպում։